Մեծ եղեռնի տարիներին հարկադրաբար գաղթի ճանապարհը բռնած իր տատիկի մոր փամբուխ Գրիգորյանի պատմությունը թղթին հանձնել Հերիկն Ասկարապետյանը դեռ մանկության տարիներին էր որոշել։ Հիշում է, թե ինչպես էր տատը հավաքում թոռներին ու պատմում Արաքսի այն ափին թողած հայրենիքի, Երզրումի, զրկանքների և կորուստների մասին։ Ապրիլյան ջարդերի հետևանքով Հերիկնազի մեծ տատը կորցնում է ընտանիքի բոլոր անդամներին։ Ճանապարհին սովին և ցրտին չդիմանալով մահանում է նաև փոքր դուստրը։ Ամիսներ շարունակ թաքնվել են սարերում, ձորերում, մինչև որ անցել են Արաքսը։ Շատ ծանր գաղթի ճանապարհը, շատ ծանր եմ, շատ ծանր էր նկարագրում, որը ես փոխանցել եմ գրքին։ Մի կերպ հասնում են Արևելյան Հայաստան, Արաքսը շատ դժվարությամբ Արաքս գետը անցնում են, որտեղ շատ վարարած է լինում։ Սկզբում հաստատվում են մի տարի չափ մնում են Ղարաքիլիսայում, այդտեղ են ապրում։ Ճանապարհին, գաղթի ճանապարհին մոռացա ասեմ, որ մամս կորցնում է Բարուրի երեխային, մի աղջկան կորցնում է։ Հերիկնազն ասում է, տատն ապրում էր իր սիրելի Էրզրում վերադառնալու կարոտով, հավատում էր արդարությունը վերականգնվելու է և մի օր վերադարձնելու են այն, ինչը իրենցից խլեցին դաժանաբար։ Մամս շարունակ հիշում էր Էրզրում, ասելիս Էրզրումի անունը տալիս, անպայման արտասվում էր և ասում էր, որ կլինի ամեն անգամ նստել վերկենալուց, ասում էր, կլինի, որ ես մի անգամ էլ Էրզրումը տեսնեմ, նոր մեռնեմ, կամ ասում էր, կլինի, որ թռնեմ, գնամ, հասնեմ այնտեղ ու այնտեղ մեռնեմ, մնամ պապերիս մոտ։ Եվ տատիկս, հետագայում տատիկս ևս, և մայրս շատ էր պատմում Էրզրումի մասին, և տատիկս շատ էին հիշում, դա էլ փոխանցվել է մեզ, մենք էլ կարծես դարձել էինք այդ Էրզրումի, այդ երկրի քաղաքացիներ, այդ երկիրը կարծես մերն էր։ Իրավաբանի մասնագիտությունը չի խանգարել հեղինակին մեծ տատի պատմությունը գեղարվեստականորեն ներկայացնել, խմբագրական աշխատանքն էլ վստահել է ամուսնուն։ Գիրքը գրելու ընթացքում Հերիկնազը բազմիցս արտասվում էր, լացերելում, գրելու ընթացքում ապրում էր այն հուշերը, որ իրեն փոխանցվել էր իր մեծ մամիս և տատիկից։ Եվ կարդացողները, ես բոլորին ասեմ անխտիր, ովքեր որ կկարդան այս գիրքը, այդ նույն ապրումները իրենց է փոխանցվում։ Մեծ մամիս հուշերը գրքի հեղինակն ասում է, իր տատը մեկն է այն հազարավորներից, ով տեսել էր կոտորած և կյանքից հեռացավ իր սերնդին թողնելով արդարության պահանջը։ Գիրքը դեռ լույս է տեսել հայերեն, մոտ ապագայում կհրատարակվեն ռուսերեն և անգլերեն թարգմանությունները։ Հնարավորության դեպքում այն կթարգմաներ թուրքերեն և կուղարկեր տասնամյակներ շարունակ սեփական պատմությունից խուսափող հարևան երկիր։ Սոնա Հակոբյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն Այսօր։